Arevte Sirili Hayri Nagitsner, Haysorma Zegutsu ve Badarem Blendeli Mer Hargapajine. Yer vor mer miyasnagan aşkarapar kragan hayeren na tıbrosu nirmi çastatvi al darperu çün çıllar kragan hayeren imeç. Unenan kapolor hayçanamar me kragan hayeren. Եթե քրական հայերով հաղորդակցին, թե սփյուռքի հայերը, թե Հայաստանի բնակիչները, նույնը կխոսին. Բանավորն ալ նույնը գլա, եթե գուզեն շարունակել արևել հայերը, մեկը մյուս արևը դա են գրնա շարունակել. Հայությունը միասնականություն պիտի ունի, համակորձակցություն. Հա չգա ներկայիս. Ուրեմն միասնական հայերի մասին խոսիմ, մեր հանձնախումբ արդեն 8 ամիս է, կազմված է, 7 հոգիով, հայակետներ են, և հայերեն քերականության վերաբերյալ ամեն դարերը միասնապար հերավար գերբով, հերավար գաբով, ուսումնասիրենք, գբարձապանենք, գմեկնապենենք և եզրագացության գուկանք, թե կրապարի վրա հիմնված արևելը հայերենի ասենք հոլովը կամ արևմտահայերենի հոլովը առնենք, անոր կրապարի մոտ է ատ կնդրենք։ Ներկայիս հասած ենք գետմը, որ գրեթե ամբողջությամբ վերջացուցինք նյութերը, հիմա պիտի ամփոփվի, մակրազդվի ասենք, ձևավորվի, որպեսզի քերականության քիրքի ձև առնե, հավանաբար 200-300 օրինակ դբենք սկսմական շրջանին, համաժողովը կգազմենք Երևանի մեջ, գրավիրենք բանասերները, Հայաստանի լեզվապանները, լեզվի գազմագերբության, լեզվի հրաչատյարենի լեզվի հիմնարգի դնորենները և այլ դնորենները և գրթության գիտության նախարարությունը, եթե որև է արարգություն ունին, նկատողություն ունին, քննադատություն ունին, թող կան ներկայացնեն, եթե տեսնանք, որ դրամապանական է, մեր եզրակացության դարբերակ է, ինչ-որ եթե ճիշտ է կընդունենք, եթե ճիշտ չէ, կմերժենք և քիրքը կհրատարակենք։ Հիմա, պետությունը իրավասություն ունի ընդունելու կամ չընդունելու։ Պետությունը գոռոչ է, կամ գրնա չմասնակցի և իր ցանը լսելի չդարձնել։ Այդի իր որոշումն է, բայց հայությունը պետք ունի մեկ լեզվի, մեկ ուղղակության։ Հայությունը պիտի դառնա մեկ ազգ, քանի որ մեկ հայրենիք, պիտի ունենանք մեկ լեզու, մեկ ուղղակություն, ապագայինը պիտի ունենանք մեկ կաթողիկոս։ Չեմ ասեր մոտ ապագային, բայց աստիճանաբար Հայաստանը պիտի ունենա 162,000 քառակուսի կիլոմետր, ինչ որ ազգերի լիգան մեզի դրամատրած է, ինչ որ ներկայիս Փաշինյանը կկործաթրե, բոլորովին սխալ է, ինքնա թադաբարտում է հատիկա, հակա ասկային է, և մենք պիտի շարունակենք անընթացքը, և Պուտինյան իրավարվեցիրը պիտանինք միջազգային դատարան, ոնտեղ որոշեն, թե որ հողատարածքը Ադրբեջանի, ավելի ճիշտ Թուրքիա կպատկանի, որ հողատարածքը Հայաստանի,
Samana kutum samana zadum at himan varagla are medyan sa Hayastani samanere isk arevelianin hamar nümbets biditi menk miatial askeru tadaranı vorbesi League of Nations-ի հայդարարությունը հաստատե կամ վիճարկեն, որոշեն, թե ներկա Հայաստանի արևելյան մասեն մինչև Գուրքերը, որ մասը Հայաստանի հողատարածք է և որ մասը Ադրբեջանի։ Ադ հիման վրա պիտի ըլլա Հայաստանի սահմանակցումը և սահմանազուդումը ներգայի որևէ գործընթաց հագա օրինական է միջազգային օրը, հագա ազգային է, ազգավնաս է և պետք է թատրեցվի։ Այս խոսքերով կվերջացնեմ այսօրվա մեր զեկույցը, կշարունակենք հաջորդ անգամ ասում հարցումներու շարանին պատասխանել։